Սիրելի հայրենակիցներ, ձեզ եմ ներկայացնում 2025 թվականի Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի նախագծի փոփոխված տարբերակը։ 2025 թվականի պետական բյուջեի նախագծի հիմքում դրված ՀՆԱ-ի վերագնահատման ի հայտ եկած նոր իրողությունները նախագծում արտացոլելու, ինչպես նաև բյուջեի մշակման հիմքում դրված նոյեմբերի 1-ի փոխարժեքով վերահաշվարկելու արդյունքում վերանայվել են 2025 թվականի պետական բյուջեի նախագծի եկամուտները, ծախսերը և դեֆիցիտը։ Մասնավորապես 2025 թվականի պետական բյուջեի վերանայված նախագծով համախառն ներքին արդյունքը կանխատեսվել է 10 տրիլիոն 891 միլիարդ դրամ, տնտեսական աճը 5.1%։ Նշված ցուցանիշները սկզբնական նախագծի համեմատ փոփոխվել են նվազման ուղղությամբ համապատասխանաբար 158 միլիարդ դրամով և 0.5%-ային կետով։ Պետական բյուջեի եկամուտները կկազմեն 2 տրիլիոն 837 միլիարդ դրամ, որը նախնական տարբերակի համեմատ պակաս է 35.5 միլիարդ դրամով։ Նշված նվազեցումը հիմնականում պայմանավորված է համախառն ներքին արդյունքի վերագնահատման արդյունքում հարկային եկամուտների նվազեցումով։ Հարկեր ՀՆԱ ցուցանիշի անփոփոխ 25% մակարդակի պահպանման պայմաններում հարկային եկամուտները նվազել են 39.6 միլիարդ դրամով։ Պաշտոնական դրամաշնորները ավելացել են 1.6 միլիարդ դրամով, ինչը պայմանավորված է ինչպես նպատակային և աջակցության դրամաշնորների ավելացումով, այնպես էլ փոխարժեքի փոփոխությամբ։ Այլ եկամուտների 2.6 միլիարդ դրամով ավելացումը պայմանավորված է առանձին եկամտատեսակների վերագնահատումով, ինչպես նաև փոխարժեքի փոփոխությամբ։ Պետական բյուջեի ծախսերը կկազմեն 3 տրիլիոն 441 միլիարդ դրամ, որից ընթացիկ ծախսերը 2 տրիլիոն 706 միլիարդ դրամ, իսկ կապիտալ ծախսերը 734 միլիարդ դրամ։ Բյուջեի ծախսերը առաջին փուլի համեմատ նվազել են 40.8 միլիարդ դրամով։ Ընդ որում, ընթացիկ ծախսերը նվազել են 42.4 միլիարդ դրամով, իսկ կապիտալ ծախսերը աճել են 1.7 միլիարդ դրամով։ Ծախսերի նվազեցումը հիմնականում պայմանավորված է մակրոպահուստների նվազեցումով 48.3 միլիարդ դրամի չափով, որը նախատեսված էր համախառն ներքին արդյունքի հնարավոր նվազեցումների ռիսկը կառավարելու համար։ Այսինքն, ըստ էության, մենք այդ ռիսկերը, որոնք առկա էին համախառն ներքին արդյունքի աճի հետ կապված, այդ ռիսկերը նվազեցրել ենք և համապատասխանաբար նվազեցրել ենք մակրոպահուստները։ Կառավարության պահուստային միջոցները ավելացել են 3.3 միլիարդ դրամով։ Փոխարժեքի վերագնահատման արդյունքում ծախսերը նվազել են 1.1 միլիարդ դրամով։ Նախատեսվել են դրամաշնորային նոր ծրագրեր 1.2 միլիարդ դրամի չափով, որի շրջակա միջավայրի նախարարության նախատեսվում է հատկացնել 1.1 միլիարդ դրամ և առողջապահության նախարարությանը 100 միլիոն դրամ։ Բարձագույն դատական խորհրդին հատկացվող ծախսերը նվազեցվել են 0.2 միլիարդ դրամով, 2 դատավորի հաստիքի և վերջինիս հետ կապված տեխնիկական հագեցվածության ու պահոստային միջոցների նվազեցում 69 միլիոն դրամով, ինչպես նաև Գավառի դատարանի նոր շենքի կառուցման աշխատանքների չնախատեսմամբ 106 միլիոն դրամ։ Միաժամանակ, բացի փոխարժեքի վերանայմամբ, ինչպես նաև լրացուցիչ դրամաշնորային ծրագրերի նախատեսման պայմանավորված փոփոխությունների, ստորև բյուջետային գլխավոր կարգադրիչների գծով կատարվել են նաև հետևյալ փոփոխությունները։ Առողջապահության նախարարության գծով ծախսերը ավելացել են 3.5 միլիարդ դրամով, որը նպատակաուղվելու է առողջության համապարփակ ապահովագրության ներդրման նախապատրաստական աշխատանքների իրականացմանը։ Բարձր տեխնոլոգիաների արդյունաբերության նախարարության համար նախատեսվել են լրացուցիչ 166 միլիոն դրամ հեռահաղորդակցության հանրապետական կենտրոն ՊՕԱԿ-ի պահպանման ծախսերի համար։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության ծախսերը նվազել են 200 միլիոն դրամով Հայաստանի Հանրապետությունում նոր ատոմային էներգաբլոկի կառուցման ծրագրի կառավարում ծրագրի նվազեցված գումարը նվազեցվել է ատոմային նոր էներգաբլոկի կառուցում ՓԲ-ին հատկացնել կանոնադրական կապիտալի ավելացման մեխանիզմով, ուստի այստեղ ծախսերի մեջ չի արտացոլվում։
Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության ծախսերը ավելացել են 146.8 միլիոն դրամով, դպրոցականներին, առարկայական օլիմպիադաներին նախապատրաստելու նպատակով պլանավորվել է հատկացնել լրացուցիչ 13 միլիոն դրամ, և դպրոցական սնունդ և երեխաների բարեկեցություն հիմնարկի գործունեությունը անխափան և ամբողջական ծավալով շարունակելու համար նախատեսվել է լրացուցիչ 133.8 միլիոն դրամ։ Արտաքին գործերի նախարարության ծախսերը ավելացել են 833 միլիոն դրամով, ապարատի պահպանման ծախսերում ավելացել է 159 միլիոն դրամ, 22 դիվանագետի հաստիքի ավելացման և գործուման ու ներկայացուցչական ծախսերի համար և 25 թվականին Երևանյան երկխոսություն երկրորդ համաժողովն անցկացնելու համար 470 միլիոն դրամ և դեսպանությունների պահպանման ծախսերում ավելացել է 204 միլիոն դրամ դիվանագետների բնակվարձի և վարչական աշխատողների աշխատավարձի բարձրացման համար։ Պետական բյուջեի պակասուրթը պահպանվել է համախառն ներքին արդյունքի 5.5%-ի մակարդակում և կազմում է 604 միլիոն դրամ, որը առաջի փուլի համեմատ նվազեցվել է 5.4 միլիարդ դրամով։ Հարգելի գործընկերներ, ցանկանում եմ անդրադարձ կատարել և շնորհակալություն հայտնել բոլոր պատգամավորներին, քննարկումներին ակտիվ մասնակցության և առաջարկների ներկայացման համար։ Ազգային ժողովի պատգամավորներից քննարկումների ընթացքում ստացել ենք ընդհանուր առմամբ 19 առաջարկներ և հարցումներ, որոնց մեծ մասը վերաբերվում էին այս կամ այն միջոցառման մեջ ծախսերի ավելացմանը։ Դրանք մանրակրկիտ ուսումնասիրվել են ճյուղային նախարարությունների կողմից և դրանց առնչությամբ տրամադրվել են մանրամասն պարզաբանումներ, որոնք ներկայացված են օրենքի նախագծին կցված ամփոփաթերթում։ Առաջարկներից 5-ը ամբողջությամբ կամ մասնակի բավարարվել են, 4 հարցումներին տրվել են պարզաբանումներ։ 10 առաջարկներ չեն ընդունվել, որոնց վերաբերյալ նաև ներկայացված են մանրամասն պարզաբանումներ։ 19 առաջարկից 14-ը այս կամ այն կերպ, ինչպես ասեցի, վերաբերվում է ծախսերի ավելացմանը։ Եվ ունենք 0 առաջարկ ծախսերը կրճատելու կամ դեֆիցիտը պակասացնելու մասին։ Եվ սա բնական է, և կուզենայի այս առիթը օգտագործել նաև ներկայացնելու, թե ֆիսկալ առումով, ֆիսկալ կայունության առումով աշխարհում ինչ զարգացումներ են տեղի ունենում և նաև դա ինչ կապ ունի Հայաստանի հետ։ Հասարակությունների ծերացման, գլոբալ տաքացման և կոնֆլիկտների աշխուժացման ֆոնին աշխարհի գրեթե բոլոր երկրները բախվում են ծախսերի ավելացման խնդիրներին։ Եվ այս խնդիրները կարող են լուծվել 3 ճանապարհով։ Առաջինը դա հարկերի բարձրացումն է, երկրորդը պարտքի ավելացումն է, և երրորդը այլ ծախսերի նվազեցումն է։ Եվ բոլոր երկրները այս կամ այն կերպ բախվում են այս խնդրին և պետք է լուծումներ գտնեն։ Ասեմ, որ վերջի տարիներին բավականին մեծ այս խնդիրների մեծ մասը լուծվել են պարտքային բեռ ավելացնելու միջոցով, և կանխատեսվում է, որ 2024 թվականի ավարտին գլոբալ պարտքը կհասնի 100 տրիլիոն դոլարի։ Եվ սա կազմում է աշխարհի ՀՆԱ-ի 93%-ը, այսինքն միջին պարտք ՀՆԱ հարաբերակցությունը աշխարհում կազմում է 93%, Հայաստանում այդ ցուցանիշը այս տարվա վերջին կլինի մոտավորապես 50%, և մյուս ճանապարհը, որով աշխարհը պետք է առաջ գնա, դա հարկերի բարձրացումն է։ Այստեղ էլ խնդիրներ են առաջանում, որովհետև բնականաբար, ինչպես բոլորս շատ լավ գիտենք, հավելյալ հարկերի նախատեսումը բավականին մեծ դիմադրություն է առաջացնում հասարակության կողմից։ Եվ մյուս ճանապարհը, ինչպես արդեն ասեցի, ծախսերի կրճատումն է։ Հիմա ինչպես է Հայաստանի Հանրապետության կառավարությունը այս խնդիրներին արձագանքում։ Ես կարծում եմ, որ երբ որ նայում ենք մեր արդյունքներին, մենք տեսնում ենք, որ մեզ մոտ բավականին բալանսավորված այսպես մոտեցում ենք ցուցաբերել, ինչ է սա նշանակում, որ մենք առաջի հերթին փորձել ենք ծախսերի արդյունավետությունը բարձրացնենք, և հաստատված միջնաժամկետ ծախսային ծրագրի ծախսերի համեմատ 2025 թվականի բյուջեն կարողացել ենք կրճատել
հնայի մեջ գրեթե 1%-ով։ Դեֆիցիտը 2024 թվականի նկատմամբ, 2024 թվականի պլանավորված ցուցանիշի նկատմամբ ավելացել է 0.9%-ային կետով։ Եվ հարկեր հնան ավելանալու է 0.7%-ային կետով այս բյուջեով։ Բայց այստեղ կարևոր է նշել, որ մենք ոչ թե բարձրացնում ենք հարկերը, այլ բարձրացնում ենք վարչարարության արդյունավետությունը և չեղարկում ենք այնպիսի արտոնություններ, որոնք չեն ապացուցել իրենց կենսունակությունը և խաթարում են մեր ընդհանուր հարկային համակարգը։ Ինչպես արդեն ասեցի, դեֆիցիտի մակարդակի ավելացումը պարտքի ցուցանիշը կհասցնի 54.3% մակարդակի, սակայն այն կշարունակի գտնվել կառավարելի մակարդակում, չառաջացնելով ֆիսկալ կայունության որևէ ռիսկ, իսկ ծախսերի արդյունավետության գնահատումը և դրանց օպտիմալացումը, արդյունավետության բարձրացումը այսուհետ կրելու են շարունակական բնույթ։ Այս արդյունավետության բարձրացման նպատակներին հասնելու համար իրականացրել ենք մի շարք բարեփոխումներ՝ եկամուտների, ծախսերի, ակտիվների և պարտավորությունների մասին տեղեկատվությունը բյուջետային փաստաթղթում ավելի ճշգրիտ և ամբողջական արտացոլելու համար։ Սա առաջին նախապայմանն է նրա, որպեսզի մենք կարողանանք ճիշտ պատկերացում ունենանք մեր եկամուտների և ծախսերի վերաբերյալ, որպեսզի կարողանանք անդրադառնալ նրանց արդյունավետությանը։ Սա նաև հնարավորություն կտա հեղություն բյուջեից օգտվողներին, կառավարությանը, պատգամավորներին, միջազգային գործընկերներին, մասնագիտական ավելի լայն հանրությանը ամբողջական պատկերացում ունենալ ընթացիկ իրավիճակի և զարգացման հեռանկարների վերաբերյալ։ Իհարկե, ներկայիս իրավիճակը հեռու է մեր երազանքներից և այդ առումով այս տարի բավականին մեծ ջանք ենք ներդրել մի քանի էական փոփոխություն իրականացնելու համար։ Նշեմ, որ մենք փոփոխությունները սկսել էինք արդեն այս տարվա բյուջեով, այսինքն 2024 թվականի բյուջեով, և մեր եկամուտներում և ծախսերում արտացոլել էինք հիպոտեկային վարկի տոկոսագումարների վերադարձի գումարները, ինչը թափանցիկ ձևով ցույց է տալիս, թե որքան գումար ենք մենք ծախսում այս ուղղությամբ։ Այժմ կուզենայի ներկայացնեի մի քանի փոփոխություններ կարևոր, որոնք առկա են 2025 թվականի պետական բյուջեում, և սա նորամուծությունը և կարծում եմ բավականին այս թափանցիկության և ամբողջական ինֆորմացիայի ներկայացման առումով առաջընթաց ենք ապահովել։ Առաջի գործողությունը դա կապիտալ ծախսերի հաջորդ բյուջետային տարիներ տեղափոխման մեխանիզմի ներմուծումն է։ Նախ ուզում եմ ասեմ, որ ընդհանուր առմամբ մեր նպատակը մեր պլանավորման հեռանկարը երկարացնելն է, որովհետև մենք մինչ այժմ պետական բյուջեն պլանավորելուց պլանավորում էինք ընդամենը 1 տարով և ունեինք ծրագրեր, որոնք չէին ավարտվում տարվա վերջին, ունենք ծրագրեր, որոնք մի քանի տարով են պլանավորվում և ամբողջական պատկերացում ստանալ, թե մենք ինչպիսի պարտավորություններ ունենք, ինչպիսի գործողություններ ենք իրականացնում, չէր լինում ստանալ պետական բյուջեից։ Եվ ուստի առաջի քայլը, որ արել ենք, ինչպես ասեցի, կապիտալ ծախսերի հաջորդ տարի տեղափոխման հնարավորությունն է, որը փոքրացնելու է վարչարարությունը և հնարավորություն է տալու մեր գերատեսչություններին լինել ավելի ճկուն և ավելի արդյունավետ կապիտալ ծախսեր իրականացնելու առումով։ Երկրորդը, դա բազմամյա պարտավորությունների գծով տեղեկատվության ներկայացումն է բյուջետային փաստաթղթում։ Այսինքն մենք առանձին հավելվածով ներկայացրել ենք այն միջոցառումները, որոնք ունեն հստակ սահմանված ավարտի ժամկետ, հավելվածով ներկայացվել են միջոցառումների բովանդակությունը, մեկնարկի և ավարտի տարեթվերը, ընդհանուր և մնացորդային արժեքները, ինչպես նաև 2025 թվականին նախատեսվող ծախսերի մեծությունը։ Ներկայացված տեղեկատվությունը հնարավորություն է տալիս ծախսային միջոցառումները, ինչպես նախկինի շարունակվող, այնպես էլ նոր մեկնարկող դիտարկել իրենց ողջ կենսացիկլի մեջ, հաշվի առնելով դրանց ֆիսկալ ազդեցությունը հետագա տարիների վրա։
Միջնաժամկետ մակրոտնտեսական և հարկաբյուջետային շրջանակների թարմացված տեղեկատվություն ենք ներկայացնում բյուջետային փաստաթղթում։ Առաջ մենք չունեինք միջնաժամկետ պլանավորում բյուջետային փաստաթղթում, դա միայն իրականացվում էր միջնաժամկետ ծախսային ծրագրով, հիմա բյուջետային փաստաթղթով արդեն մենք ոչ միայն ներկայացնում ենք հաջորդ տարվա հեռանկարը, այլ նաև այդ հեռանկարը տալիս ենք առաջիկա 3 տարիների համար։ Մենք ներկայացրել ենք նաև պետական կառավարման մարմինների կողմից տնօրինվող պետական գույքի համար վարձակալական արժեքը և այն ներառել ենք բյուջետային փաստաթղթում։ Ինչ է սա նշանակում, մենք իհարկե բոլոր պետական մարմինները զբաղեցնում են շենքեր և շինություններ, որոնք պատկանում են պետությանը, և սրանց դիմաց վարձակալական վճարներ չեն հաշվարկում։ Ըստ էության, իրականում հաշվապահական առումով մենք հանրությունը ծախս է իրականացնում, որը չի արտացոլվում մեր բյուջեում։ Մենք առանձին հավելվածով նաև այս տեղեկատվությունն ենք ներկայացնում և նպատակ ունենալով հաջորդ տարի արդեն այս ցուցանիշները ներառել մեր ծախսային հոդվածներում։ Խոսեցի արդյունավետության բարձրացման մասին և շարունակական գնահատման մասին, և մենք պլանավորում ենք բյուջետային ծախսերի առաջնահերթությունների սահմանում և ծախսային այլընտրանքային սցենարների մշակում իրականացնել։ Հաջորդ տարվանից կներմուծենք նոր պրակտիկա, որով մեր նախարարությունները բյուջետային հայտ տալուց կներկայացնեն առաջնահերթությունները, կրճատման, բյուջեի կրճատման սցենարներ կներկայացնեն, որը թույլ կտա քննարկումների փուլում ավելի արդյունավետ ձևով քննարկել այս կամ այն միջոցառման նպատակահարմարությունը հետագայի հետ կապված։ Ընդհանուր առմամբ, արգելի գործընկերներ, արդյունավետության բարձրացումը գործունեության ամենատարբեր ոլորտներում և կյանքի յուրաքանչյուր փուլում պետք է լինի այն գերագույն նպատակը, որին բոլորս պետք է առաջնային ուշադրություն դարձնենք մեր գործողություններում, անկախ ժամանակի մարտահրավերներից և ճնշումներից։ Այս մոտեցումն առաջին հերթին պետք է դրսևորվի պետական բյուջեի ծախսերի արդյունավետության բարձրացման համատեքստում։ Արտադրողականության ներկայիս մակարդակը պահպանելու պարագայում Հայաստանի Հանրապետության առջև ծառացած սոցիալական խնդիրների հաղթարումը երկար ժամանակ է պահանջելու։ Ուստի արտադրողականության բարձրացումը այլընտրանք չունի ոչ պետական և ոչ մասնավոր հատվածում։ Իհարկե, մենք արտադրողականության բարձրացման գծում արձանագրել ենք տեսանելի արդյունքներ նախորդ տարիներին ևս, իսկ առաջիկայում պետք է էլ ավելի ամրապնդենք մեր ջանքերը, տնտեսական աճի պոտենցիալը մեծացնելու և ձեռք բերված արդյունքները երկարաժամկետ հեռանկարում ամրագրելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն նախարար։ Հարգելի պատգամավորներ, նախարարին հարցերով դիմելու համար կարող եք գրանցվել գրանցում։ Արտուր Խաչատրյան համարձակ։